Եկեղեցին փակ է, ի՞նչ է նշանակում։ Եկել եք աղոթելու ու ձեզ չեն թողնում մտնեք։ Չէ, իրանք ոչ մեկն են, որ ինձ չթողնեն մտնեն։ Ուղղակի այնտեղից ելույթ ունեն, որ եկեղեցին փակ է, ի՞նչ է նշանակում եկեղեցին փակ է։ Քննչական գործողություններ են իրականացնում, քննչական կոմիտեից են այստեղ։ Եկեղեցու մեջ։ Այո, խուզարկում են։ Թող խուզարկեն։ Ես իմ գործը ունեմ եկեղեցում, խուզարկողներին էլ ընդհանրապես։ Ինչ է կատարվում արա։ Ինչ է սարքել էս երկիրը։ Գիտեք, որ ձերբակալվել են հոգևորականները եւ թեմի առաջնորդը։ Չեմ անում, լավ։ Գիտեմ, նոր եմ իմացել։ Ինչպես եք գնահատում այս մեկը։ Ինչ գնահատեմ։ Դա գնահատելու բան է։ Ես գնահատում եմ, որ այս ժողովրդին սատկացնեն էլ քիչ է։ Սա տերորիզմ է։ Սա տերորիզմ է։ Թուրքը, արաբը, արտաքին թշնամին, բոլորը միասին վերցրած չեն կարողացել սա անեն։ Բոլոր արտաքին թշնամիները միասին վերցրած այս այլանդակությունը չեն կարողացել անել։ Ինչ է նշանակում թեմի եկեղեցիների դռները փակել։ Ինչ է նշանակում այս անպատկառությունը։ Այս աստիճան ընկած է այս ժողովուրդը, արդեն մտածում են, որ գլուխներիս վրայով ման են գալու։ Ընկած է, գոյություն չունի այս ժողովուրդը։ Նկարելով չի, վերջացրեք այս նկարահանումները։ Վերջացրեք այս հիմարությունը, նկարելով ոչ մի բան չի լինի։